Հարգելի գործընկերներ, ամփոփելով մեր բախտից ասեմ, որ սկզբում ձայնը չէր աշխատում եւ որոշակի անախորժ բաներ ուղիղ եթեր չգնացին, որի համար ուրախ եմ, բայց ուզում եմ մի բան վերջնական այստեղ ֆիքսենք։ Եթե մենք այստեղ ինչ-որ մի բան խոսում ենք, դա նշանակում է, որ Երևանի քաղաքապետարանի ենթակայության բոլոր կառույցները, բոլոր աշխատակիցները պետք է տեղեկացված լինեն, ինչի մասին ենք մենք խոսացել այստեղ։ Եթե մենք խոսացել ենք օդի որակի մասին եւ ասել ենք, որ տերև չպետք է վառվի, ոչ մի քաղաքապետարանի աշխատակից չի կարող հետո պարզվի ինչ-որ միտեղ, որ տերև ա վառում։ Եթե ես եկել եմ որևէ վարչական շրջան, ասել եմ, այստեղ խնդիր ա եղել, ու արդեն պետք է վարչական շրջանի ղեկավարը ֆիքսի, ինչ ծավալի խնդիր ա, ինքը ինչ գործողություն պետք է անի, ում պետք է նկատողություն տա, ում պետք է աշխատանքից ազատի։ Որովհետև այնուամենայնիվ վարչական շրջանի ղեկավարի պատասխանատվությունն ա, նույնիսկ դա հասկանալ, ամեն ինչ չի, որ մատով պետք է ցույց տրվի։ Որովհետև հետագայում արդեն ես պետք է մտածեմ ինչ անել այդ վարչական շրջանում, կադրային առումով։ Եվ սա վերաբերում է բոլորին, հարգելի գործընկերներ, բոլորին։